Այո, նորն ենք տնկելու միանշանակ ու տնկելու ենք նաև նոր ծառեր այն հատվածներում, որտեղ մի քանի վերջին օրերին, որքանով որ հայտնի է, արգելված զինամթերքներով վարում են մեր անտառները։ Երկը լսելիս, տնկելու մասը լսելիս հիշեցի երեք համացանցում տարածված մի շատ ազդեցիկ լուսանկար, որտեղ մեր զինվորներից մեկը նստած մի ձեռքում զենքը, մյուս ձեռքում ջրում էր նոր ծիլ տված ծառը, փոքրիկ ծառը ջրում, որպեսզի այո այդ ծառը մեծանա և հզորանա ու հզորացնի մեր երկիրը։ Այս լուսանկարները իրականում շատ հետաքրքիր են ու կարծում եմ մնալու են պատմության մեջ։ Այո, իսկապես, քանի որ մեր թշնամու ձեռագիրը անընդհատ կրկնվում է, իսկ մեր զինվորները, իդեմս պատմությունը անմահացնող լուսանկարների տեսնում ենք, որ շատ հոգատար են իրենց հայրենիքի նկատմամբ։ Պատերազմը շարունակվում է նաև թիկունքում և յուրաքանչյուրս մեր ներդրումն ենք փորձում ունենալ, ու այս առիթով հանգանակությանը Հայաստան համահայկական հիմնադրամին միացել է նաև Գագիկ Հարությունյանը, իր Ղարաբաղ շարքի ցուցադրությունն է ներկայացրել, որի ողջ հասույթը փոխանցվելու է Հայաստան համահայկական հիմնադրամին։ Մեր տաղավարում է ցուցադրության PR պատասխանատուն Արուսյակ Զախարյանը, բարելույս Արուսյակ։ Բարելույս։ Շնորհակալ ենք, որ եկել ես մեր տաղավար։ Արուսյակ, խնդրեմ մի քանի խոսքով հեռուստատեսողների համար ներկայացնես Գագիկ Հարությունյանին, սկզբանե, որպեսզի հասկանանք, թե ինչ իրականում հզոր ցուցադրությունը հիմա տեղի ունենում։ Շատ լավ, շնորհակալություն ընձեռացնելու հնարավորության համար, որտեղ ինչպես նշեց Մանեն, սա եւս մեկ նախաձեռնություն է, որպեսզի թիկունքը մշակույթի միջոցով աջակցի մեր բանակին, առաջնագծում կրվող մեր զինվորներին, եւ այդ իսկ պատճառով գեղագիտության ազգային կենտրոնում մշակույթի նախարարության հետ համագործակցության եւ նախաձեռնության արդյունքում բացվեց Գագիկ Հարությունյանի ցուցադրությունը եւ ներկայացվեց Ղարաբաղ շարքը։ Գագիկ Հարությունյանը գեղարվեստական լուսանկարչության բացառիկ ներկայացուցիչներից է, խորհրդահայ բացառիկ լուսանկարիչ, ով հնարավորություն է ունեցել նկարահանել դեռ խորհրդային ժամանակաշրջանում եւ Աֆրիկայում լինել եւ նկարել աֆրիկյան մի քանի երկրներ, եվրոպական երկրներում, եւ իհարկե մեզ ամենամոտ է 92-ից 97 թվականներին արված իհարկե Ղարաբաղ շարքն է։ Նա եղել է առաջնագծում, եղել է թիկունքում եւ ամմահացրել է ամենակարևոր եւ ազդեցիկ ակնթարթները, որոնք հիմա մենք նայում ենք ու ապշում ենք, թե տասնամյակներ անց ինչքան դեռ ազդեցիկ են ու ինչքան նմանություններ կարող ենք տեսնել եւ գտնել այսօրվա իրականության հետ։ Մինչեւ եթեր մտնելը ասում եք, որ կարծես թե 3 չ առաջ օրը արված դինեն լուսանկարը։ Իրականում իսկապես լուսանկարները շատ ազդեցիկ են հենց այդ իմաստով, որովհետեւ հոգեբանական ազդեցությունը եւ վիճակը բոլորիս նույնն է, եւ շատ հաճախ, երբ նայում ենք նկարները, նույն իրավիճակն են, նույն մարդիկ են, ովքեր իրենց վերջին իրերով փորձում են ճողոպրել, փորձում են կյանքը փրկել։ Մենք տեսնում ենք զինվորներին, ովքեր պայքարում են, մենք տեսնում ենք տենթախից աչկերի մեջ բոլորի, որ այսօր կա ու ընդհանուր է, համընդհանուր է կարծես, եւ այնտեղ առաջնագծում եւ այստեղ իրավիճակները, էմոցիաները շատ նման են իրար։ Եվ մենք տեսնում ենք լուսանկարները հիմա։ Լուսանկարները, այո, շարքի ընդհանուր առմամբ 29 նկարը ցուցադրությանը ներկայացված, եւ շատ հաճախ լուսանկարները վերնագրեր չունեն, անվերնագիր են, ու երբ լուսանկարչին հարցնում ես, թե ինչու վերնագիր չես տվել, ասում են, որովհետև իրավիճակները իրենց են խոսում, եւ յուրաքանչյուր դիտող իր համար կգտնի այն կարևոր մեսիջը, որը փոխանցել եմ ես լուսանկարի միջոցով։ Լուսանկարներն ընդհանուր առմամբ արված են սևով եւ սպիտակով, Գագիկ Հարությունյանը նկարել է միայն այսպես, եւ տեսնում եք, օրինակ երեխան եւ սևով սպիտակով կարծես ավելի խոսում է։ Ավելի խոսուն են, այո։ Ու ներկայացնել թիկունքը, չներկայացնելով նույն խրամատը, ռազմաճակատը, բայց շատ ավելի խոսուն է եւ ավելի խորն է մեզ տալիս տպավորությունը պատերազմի մասին, ու կարելի է թե թշնամու ձեռագիրը հասկանալ այս կերպ, նույնն է, այսինքն մենք հիմա էլ պայքարում ենք նույն թշնամու դեմ։ Լուսանկարները փոխանցում են պատերազմի թողած հետքը մարդկանց վրա, ճակատագրերի վրա, իրադարձությունների վրա, եւ նույնիսկ այստեղ ես մի քանի պոստերներ եւ լուսանկարներ եմ բերել, որոնց եւս վաճառքում են, եւ ամբողջ հասույթը փոխանցվելու է Հայաստան համահայկական հիմնադրամին։ Օրինակ հենց այս լուսանկարը անվերնագիր է կոչվում, եւ այդ դուռը, որը ներկայացնում է Գագիկ Հարությունյանը, իսկապես կարծես մի լույս լինի այն խնդրի, այն պրոբլեմի, որը մենք տանում ենք տասնամյակներ։ Սա կարծես հենց այդ գաղափարախոսությունն է սիմվոլիկ կերպով ներկայացնում Գագիկ Հարությունյանը։ Ու կարելի ասել, չվերջացող այս պատերազմը, հենց շարքն էլ կոչվում է անվերջ վերադարձ։ Հատուկ է ընտրված։
Այո, ցուցադրության կազմակերպիչները եւ համադրող Վիգեն Գալստյանը միասին խորհրդակցելով գտան, որ իրավիճակը լավագույնս ներկայացնում է անվերջ վերադարձ ձևակերպումը, որովհետեւ ցավոք սրտի հենց մենք հայ ժողովուրդը հենց այդ ցիկլի մեջ են գտնվում անվերջ վերադարձի, իհարկե բոլորիս հույսն ու ցանկությունն է, որպեսզի իրավիճակը օր առաջ վերջանա, կանոնակարգվի, բայց դեռևս ունենք այն, ինչ ունենք։ Երբ որ վերջանա կանոնակարգվի թատրոնները բացվեն, խորհուրդ եմ տալիս դրամատիկական թատրոնում դիտել Պերճ Զեյթունցյանի պիեսի հիման վրա բեմադրված անվերջ վերադարձ ներկայացումը։ Արուսյակ, մինչև երբ է լինելու ցուցադրությունը եւ քանի մի մարդ քանի օրինակ կարող է գնել, որքանով կարող է օգուտ տալ։ Որքան շատ, այնքան լավ, որովհետև գաղափարը ըստ էության։ Այսինքն, դերս ասում ենք 27 նմուշ ունենք, բայց ամեն 29 աշխատանք, 29 աշխատանք, բայց ամեն մեկից կարելի է գնել մի քանի հատ։ Այս պահին վաճառքի են ոչ թե աշխատանքները, այլ պատկերագիրքը, ինչպես նաև պոստերները, ֆլայերները եւ այլն, ամբողջը ինչ մենք պատրաստել ենք հատուկ վաճառքի համար, եւ ինչքան շատ գնանք, այդքան ավելի շատ հասույթ կգոյանա, որ նա Գեղագիտության ազգային կենտրոնը կփոխանցի իհարկե Հայաստան համայնական հիմնադրամին։ Երբ որ խոսում ենք նկարների արդիականության մասին, հիշեցի վերջերս էլից համացանցում տարածված կոլաժները, 90-ականների նկարները եւ այսօրվա նկարները, համադրությունը, այո, շատ ազդեցիկ ֆոտոշարք էր կրկին։ Այո։ Իրականում ժամանակի համեմատականը միշտ հետաքրքիր է եւ շատ բան հաճախ մոռանում ենք, ու երբ կա փաստ, երբ կա վավերագրություն, դա իհարկե կրկնակի ավելի ազդեցիկ է դառնում։ Եվ Գագի Քարությունյանի նաև լուսանկարները մի առանձնահատկություն ունեն, կարծես ֆիլմ լինեն։ Մի կադր է, բայց այնքան ասելիք կա, այնքան ընթաց կա, սյուժե կա, որ թվում է, թե մի նկարով, մի անշարժ կադրով կարողանում ենք երկար պատմություն պատմենք եւ անցյալի մասին, եւ կոնկրետ ֆիքսված վարքյանին։ Որքանով հայտնի է, պարոն Հարությունյանը 95-96 թվականներից հետո այլևս չի աշխատում։ Ցավոք չի նկարում, իսկապես ցավոք, որովհետեւ բացի Ղարաբաղ շարքից իր լուսանկարները շատ մեծ հետաքրքրություն ունեն, եւ յուրաքանչյուր առիթ, երբ ներկայացումը 17 թվականին էլ հետահայաց ցուցադրություն կազմակերպվեց, բոլորը գալիս են, զարմանում են, հնարավորություն կա ծանոթանալու, թեև խորհրդային շրջանում շատ հայտնի համամիութենական ամսագրերում է տպագրվել, բայց շատ չի ցուցադրվել, եւ հետաքրքիր է, որ երիտասարդ սերունդը հիմա շատ հետաքրքրված է եւ անընդհատ առաջարկներ է լինում տարբեր տեղերում ներկայացնելու, նույնիսկ հիմա ասում են, իսկ ինչու Ղարաբաղում չներկայացնել։ Իհարկե կսպասենք մի քիչ, երբ հնարավոր լինի դա իրականացնել, Գագիկ Հարությունյանը սիրով դա կանի իհարկե, բայց սպասում ենք հարմար առիթի։ Հուսանք, որ շատ շուտով կլինի այդ առիթը, բայց մինչ այդ, այո, սա ճիշտ է ցավալի, բայց նաև շատ լավ առիթ է երիտասարդներին ծանոթացնելու նման լուսանկարչի հետ, եւ արդյոք կա ընթացքում լինելու են հանդիպումներ հենց լուսանկարչի հետ, թե փորձի փոխանակման առումով, թե երիտասարդները բաց դաս որպես գիտելիքներ ձեռք բերեն անձամբ լուսանկարչից։ Գագիկ Հարությունյանը միշտ պատրաստ է իր փորձով կիսվել, պատմել, ինքը սիրում է յուրաքանչյուր նկարի մասին երկար պատմել, հիշում է բոլոր ակնթարթները եւ մարդկանց։ Այս պահին դեռ պլանավորված հստակ հանդիպում չկա, որի մասին կոնկրետ օրով կկարողանամ նշել, բայց համավարակով պայմանավորված մի փոքր, երբ որ իրավիճակը ավելի հանդարտ կլինի եւ հնարավոր կլինի կազմակերպել, կարծում եմ սիրով։ Շատ լավ, Արուսյակ, խնդրում եմ հիշեցնենք ուր պետք է գան մարդիկ, մինչև երբ։ Այո, ցուցադրությունը ներկայացված է Գեղագիտության ազգային կենտրոնում, Աբովյան 13 հասցեում է գտնվում, յուրաքանչյուր աշխատանքային օր եւ օրացույցային օր ժամը 11-ից մինչև 18:00-ին բաց է ցուցադրությունը, մինչև նոյեմբերի 30-ը։ Շնորհակալ ենք ձեզ, որ եկաք մեր ծառայավար, եւ շնորհակալություն ձեր նախաձեռնության համար։ Հիշեցնենք, որ Գագիկ Հարությունյանի Ղարաբաղ շարքի ցուցադրության հասույթը կփոխանցվի Հայաստան համայնական հիմնադրամին, այնպես որ առաջարկում ենք ձեզ եւ կոչ ենք անում այցելել ցուցադրությունը, գնել ձեզ դուր եկած պոստերները եւ պատկերագիրքը, եւ իմացեք, որ այդ գումարը ծառայելու է մեր բանակի հզորացմանը։